Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, շարժումը, որ արդեն ամսից ավել Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում հայտնվում է եւ հանգրվանել է Բաղրամյան պողոտայում, բազմաթիվ հարցեր է առաջացրել եւ այդ հարցերը բազմաթիվ անգամ հնչեցվել են եւ այդ հարցերից ամենակարևորներից է այն, թե ի վերջո ովքեր են ֆինանսավորում, ովքեր են ղեկավարում, ովքեր են կանգնած այն անհնարին թվացող առաջին հայացքից մտքի հետևում, որ հոգևորականը, երկխաղացի հոգևորականը կարող է ստանձնել երկրի կառավարումը։ Եվ բազմաթիվ պատասխաններ են հնչել, եւ այդ պատասխաններից ամենաուշագրավին ես հանդիպել եմ 3 մամուլում, մի մասնակից պնդում էր, որ շարժումը առաջնորդում են մշակութային գործիչները։ Եվ ես, հարգելի հայրենակիցներ, հիմա կարդում եմ այդ մշակութային գործիչների անունները. Միհրան Պողոսյան, Արտուր Ասատրյան, իմիջայլոց բեմական կեղծանուններ ունի, Արմեն Աշոտյան, Սամվել Նիկոյան, Էդուարդ Շարմազանով, Էդգար Ղազարյան, Վարդան Օսկանյան, Աշոտ Ղուլյան, Վիտալի Բալասանյան, Գևորգ Պետրոսյան, Վահրամ Բաղդասարյան, ավակ սերնդի մշակութային գործիչները, Հրանտ Բագրատյան, Խոսրով Հարությունյան, Վազգեն Մանուկյան, եւ իհարկե նորին մեծություններ, միջազգային ասպարեզում բավականին հայտնի մշակութային գործիչներ, Արտուր Բրադերս։ Հիմա տեսեք, սիրելի հայրենակիցներ, ես վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր որ մեզանից դժգոհ են, այլ ակնկալիքներ ունեն, միգուցե պատրաստ են նաև փողոցային պայքարի կամ այլ ակցիաների, այդ մարդկանց մշակութային գործիչները եւ ոչ մշակութային գործիչները փորձում են օգտագործել խաբեության, ստի, կեղծիքի մանիպուլացիայի միջոցով։ Սա ինչ է նշանակում, այդ մարդիկ եւ այստեղ նստած մեր գործընկերներից շատերը բախում են ուզում, բայց այդ բախումը չեն ուզում այստեղ մեր մեջ։ Այդ բախումը ուզում են ժողովրդի եւ ոստիկանության մեջ։ Իրենք ուզում են ժողովրդի ձեռքով իրավիճակը սրել, տանել բախման։ Իսկ եթե ավելի կոնկրետ ասեմ, ուզում են, որ արյուն թափվի։ Նրանցից շատերը ուզում են, որ արյուն թափվի։ Ես ցավում եմ այս իրականության համար, մեր երկրին, մեզ բոլորիս քաղաքացիներին ստապության կոչ եմ անում եւ խնդրում եմ եւս մեկ անգամ երկրորդելով Ալեն Սիմոնյանին չտրվել սադրանքների։ Շնորհակալություն։